Պատշաճ դիմում շատ քիչ ենք ստացել։ Ստացել ենք, բայց քանի որ դիմումները եղել են, այսինքն պատշաճ չի եղել, կային ներկայացրել, պիտի ընտրատարածք ներկայացնեին, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովին ներկայացրել կամ ընտրատարածք ներկայացրել են թեկնածուն բոլոր տեղամասերի համար ներկայացրել է, իսկ նրա իրավունքը չուներ, այսինքն ինքը պիտի ներկայացներ թեկնածուն միայն այն տեղամասը, որտեղ ինքը արդյունքների ամփոփմանը ներկա եղել։ Մեր ուղղակի մոտեցումը եղել է այս. հնարավորինս որտեղ որ տեղամասերը ցանկանում են, որպիսի վերահաշվարկ իրականացվի, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները իրենց նախաձեռնությամբ, այսինքն հասկացաք, դիմումը չի եղել պատշաճ, մերժվել է, բայց իրենք նախաձեռնությամբ սկսել են վերահաշվարկները իրականացնել ու հիմա ընթանում են։ Այսինքն մենք Երևանում ըստ էության ունենք մի պատկեր, որ Երևանի գրեթե բոլոր ընտրատարածքներում երևի ամբողջը կվերահաշվարկեն, որովհետև միասնության թևեր կուսակցության պատգամավոր թեկնածուն այդպես է ցանկացել, այդպես է ներկայացրել եւ եղել է մոտեցումը, որ հնարավորինս այսպես ֆիզիկական նաև, որովհետև ուրբաթ օրը 14:00-ն իրենք մինչև ժամանակ ունեն վերահաշվարկի, որպեսզի փորձեն այդ ամբողջ ծավալը իրենք իրականացնել։